Հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների շուրջ քննարկումները պոլիտիկայի եթերում։ Այսօր զրուցելու ենք Գյումրիում սպասվելիք ընտրությունների, պարզ է, որ ընտրությունները շատ հեռու չեն եւ ներքաղաքական վիճակ ակտիվանալու է քաղաքում։ Գյումրին նաեւ հանրապետության կարևորագույն քաղաքներից մեկն է։ Ես պետք է հիշեցնեմ, որ նաեւ անդիմադիր, այսպես ավելի քաղաքականացված քաղաքներից մեկն է, որտեղ նաեւ անգամ հանրապետական իշխանության օրոք պարտություններ կրում հենց հանրապետական իշխանությունը Գյումրի քաղաքում կամ մեծ դժվարություններ են ունենում։ Իմ զրուցակիցը Արթուր Համբարձումյանն է, Շիրակի պետական համալսարանի դասախոս, քաղաքական գործիչ։ Պարոն Համբարձումյան, Գյումրիում առաջիկայում ընտրություններ են լինելու եւ պարզ է, որ տարբեր վարկածներ են քննարկվում, թե ովքեր են առաջադրվելու, ինչ է լինելու։ Դուք որպես գյումրեցի եւ նաեւ քաղաքականությամբ զբաղվող մարդ, ինչ տպավորություն ունեք երուզերը մեծ է լինելու քաղաքական իմաստով Գյումրիում եւ ինչ քննարկումներ են այս պահին գնում։ Ուրեմն հարգելի Բորիս, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ 2016 թվականին քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից առաջադրված է եղել Գյումրի քաղաքապետի թեկնածու եւ առ այսօր մի 30-40 բուկլետ մնացել է։ Մենք ունենք մոտավորապես 10,000 բուկլետ, որոնք բաժանել են Գյումրի քաղաքացիներին, եւ այդ բուկլետի մեջ ինչ որ գրված էր 95%-ով եղել է իմ մտքերը։ Եվ այդ բուկլետները բաժանել է Փաշինյանը, բաժանել է Փաշինյանի մերձավոր մարդիկ, բաժանել է Ավինյանը, բաժանել է Միրզոյանը, բաժանել է Միրզոյանի կինը, բաժանել է Բոշյան Արմանը եւ այսպես շարունակ։ Եվ Փաշինյանը պետք է իմանա մի բան, հրապարակայնորեն ասում եմ։ Բուկլետի մեջ ինչ որ գրված է եղել, դա միայն իմ պատասխանատվությունը չի, դա նաև բաժանողների պատասխանատվությունն է։ Եվ եթե Փաշինյանը, Միրզոյան Արարատը, Ավինյան Տիգրանը, Աղաջանյան Էձիկը եւ մնացած մարդիկ, ովքեր բաժանել են այդ բուկլետները, հանդիպեցին ինձ Գյումրի քաղաքում, իրենք այդ բուկլետները ուտելու են։ Ինչու՞, որովհետեւ բուկլետի մեջ գրված եղել մի բան, բայց իրենք իմանում են ուղիղ հակառակը։ Որովհետև բուկլետի մեջ գրված եղել 2300 անօթևան ընտանիք, իրենք հիմա ասում են 457 անօթևան ընտանիք։ Որովհետև բուկլետի մեջ գրված եղել, որ այդ խնդիրը պետք է լուծվի նոր շինարարության միջոցով, իրենք հիմա ասում են, որ պետք է ԲԳՎ-ից օգտվել։ Եվ այդ պատճառով ես ընդամենը մի դրվագ եմ ասում։ Փաշինյան Նիկոլը եւ նաեւ այն քաղաքապետի այն տեխնացուն, ում որ ներկայացնելու է Փաշինյան Նիկոլը, այդ բուկլետները պիտի ուտեն։ Սա մեկ, երկրորդը։ Գյումրիի ընտրությունները լինելու են 2021 թվականի հոկտեմբեր ամսին։ Ինչու են իրենք սպասել այս ընթացքում չգնացել արտահերթ ընտրությունների եւ սպասում են հերթական ընտրությունների։ Պատճառը մեկն է, որովհետեւ Գյումրիում իրենք կրելու են խայտառակ պարտություն։ Եթե իրենք իմանային, որ Գյումրիում ունեն ինչ-որ տեխնացու, ով կկարողանա հաղթել թիմ ընտրություններում, իրենք Պալասանյան Սամվելին շատ իրենք չի, Պապիկյան Սուրիկը, Նիկոլն էլ չի, Սուրիկը կզանգեր եւ 10 րոպե հետո Պալասանյան Սամվելը հրաժարականը կտար։ Ինչու չեն զանգել, որովհետեւ չեն ունեցել այդ տեխնացու։ Եվ քանի որ 2021 թվականին տեղի են ունենալու հերթական ընտրությունները, իսկ մինչև 2021 թվականը Բորիս ջան, ես մեծ վստահությամբ ասում եմ, որ Փաշինյան Նիկոլը կլինի գրողի ծոցում։ Իսկ եթե մինչև 2021 թվականը Փաշինյանը այդտեղ չեղավ, եղավ հանրապետությունում, ուրեմն մենք հայերս, պետք է մտածենք ոչ թե Գյումրու ընտրությունների մասին, այլ պետք է ընդհանրապես մտածենք, թե այդ ինչպես ստացվեց, որ Փաշինյանը դեռ իշխանության մեջ է։ Ես հույս ունեմ, որ մինչև 2021 թվականի հոկտեմբեր ամիսը Փաշինյան Նիկոլը եւ իր խումբը Հայաստանի Հանրապետության իշխանության համար նախատեսված աթոռներում բազմած չեն լինի։ Ես շատ հույս ունեմ։ Պարոն Համբարձումյան, հիմա մամուլում նաեւ իշխանական մամուլը կարծեք թե այդպես տեղեկատվական ինչ-որ հնարքով փորձում է հասկանալ տրամադրությունները, ինչպես են քաղաքացիները վերաբերվելու եւ այսպես լուր գնաց, որ առաջադրվելու է Արթուր Ալեքսանյանը ըմբշամարտիկ իմ քայլի անունից։ Դուք որպես գյումրեցի մարդ ով ապրում է այնտեղ եւ գիտի գյումրեցիների վերաբերմունքը, Արթուր Ալեքսանյանի առաջադրումը
որքանով կարող է փրկել քաղաքացիական պայմանագրին կամ իմ քայլը դաշինքին Գյումրիում եւ որքանով կարող է ապահովել նրանց հաղթանակը քաղաքում ընտրություններում։ Ուրեմն նույնիսկ ես չգիտեմ այդ ինֆորմացիան ինչքանով է ճիշտ, ինչքանով է սխալ, բայց ես գիտեմ մի բան։ Նույնիսկ եթե Փաշինյան Նիկոլը ինքը իրեն կլոնավորի եւ ինքը առաջադրվի Գյումրիի քաղաքապետ, ինքը շանսեր չունի Գյումրիի քաղաքում հաղթելու տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Նույնիսկ եթե Նիկոլ Փաշինյան երկուսը կա, բացառված բան է։ Եվ ես շատ հույս ունեմ, որ այն անձինք, ովքեր քաղաքում ունեն հեղինակություն, ճանաչում, զերծ կմնան Փաշինյան Նիկոլի հետ որևէ կերպ համագործակցելուց։ Դուք եղել եք քաղաքապետի տեխնացու Գյումրիում, այս ընտրություններում որևէ կերպ դուք պատրաստվում եք մասնակցել առաջիկա ընտրություններին, որպես քաղաքապետի տեխնացու կամ որևէ կուսակցության հետ համագործակցության տեսքով դուք ձեր մասնակցությունը ինչպես եք պատկերացնում կամ արդյոք պատկերացնում եք թե Ես հարգելի Բորիս, քանի որ ընտրությունները մոտավորապես 1 տարուկես հետո են, ես պատրաստվում եմ մասնակցելու բոլոր այն process-երին, որոնք ունենալու են համապետական նշանակություն։ Ես չեմ պատրաստվում հիմա մտածել Գյումրիի ընտրությունների մասին, որովհետև համարյա վստահ եմ, որ մինչև 2021 թվականի հոկտեմբեր ամիսը Փաշինյան Նիկոլը եւ իր բանդան Հայաստանի Հանրապետությունում պիտի չլինեն։ Ես պատրաստվում եմ մասնակցել բոլոր այն համապետական նշանակության քաղաքական գործողություններին, որոնք Փաշինյան Նիկոլին հեռացնելու են իշխանությունից։ Եվ դրանից հետո արդեն ես կմտածեմ Գյումրի քաղաքի ընտրությունների մասին մասնակցել կամ չմասնակցելուց։ Այսօր ինձ համար ակտուալ է ոչ թե այն ընտրություններն են, որը պետք է տեղի ունենա 21 թվականի հոկտեմբերին, այլ այն է, թե ինչ տեղի կունենա Հայաստանի Հանրապետության հետ օգոստոս ամսին, հոկտեմբեր ամսին, դեկտեմբեր ամսին։ Հասկանալի է։ Իսկ եթե ամփոփենք այս հատվածը, դուք նաև խոսեցիք, որ Փաշինյանը անգամ եթե ինքն իրեն առաջադրի չի կարող ընտրվել քաղաքապետ Գյումրու, գյումրեցիների վերաբերմունքը եւ ինչպիսին է Փաշինյանի վարկանիշը հանրապետության կարևորագույն քաղաքներից մեկում Գյումրիում։ Ուրեմն գյումրեցիների վերաբերմունքը Փաշինյանի նկատմամբ ես զգում եմ նրանով, թե գյումրեցիները ինչպես են վերաբերվում ինձ։ Ինչքան գյումրեցիների վերաբերմունքը իմ նկատմամբ բարձրանում է, սա նշանակում է, որ Փաշինյանի վարկանիշը իջել է։ Նախ ասեմ, որ ամենապիկ ժամանակահատվածում դա 2018 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսն էր, երբ որ տեղի էին ունենում ընտրություններ, Գյումրիում գրանցվել է ամենաքիչ նոմինալ ընտրողների թիվը Փաշինյանին։ Այսինքն Փաշինյանը Գյումրիում ըստ էության ինչ որ մի մեծ վարկանիշ չի ունեցել։ Նույնիսկ հանրապետության մակարդակով եթե մտածենք, նայենք, դիտարկենք, Փաշինյանը ունեցել է 40%-ի 70-ը։ Մի քիչ ռեմիսիա է եմանում դեպի ցածր, հա? 1/3 մոտավորապես ձայներն է ունեցել 28%։ Ինչ մեծ վստահության մասին է խոսում։ Իսկ Գյումրի քաղաքում առավել եւս։ Ինչպես կարող է Գյումրի քաղաքի բնակիչը նորմալ ընդունի Փաշինյանին, երբ որ 16 թվականին Փաշինյանն ասում էր. «Իմ խոսքն էր կրկնում, բայց ամենայն դեպս դա ինքն է ասել»։ Պատասխանատվությունը նաև իրենն է։ Հիմա ես կարող եմ ասել, գնա գլուխը դուր պատին, ինքը տալու էր պատին։ 2300 ընտանիք, այդ բուկլետները ելի եմ ասում կան, հիմա ասում է 457։ Հիմա դա լսելուց հետո ինչպես կարող է գյումրեցին լուրջ վերաբերվել այս մարդուն։ Կամ երբ որ Փաշինյանը Ղափանում ասուլիս է տալիս, ինչ է ասում։ Այդքան իրար հետ, այդքան քննարկելուց հետո, այդքան իրեն բացատրելուց հետո ինքը Ղափանում հարցազրույց է տալիս, ասուլիս է տալիս եւ ինչ է ասում։ Ասում է. «Բա մենք ինչու պետք է Գյումրիում ինչ որ շինարարություններ անենք, որ կարող է ինչ որ մարդիկ են եղել գյումրեցիներ, ովքեր տունը ստացել են, կազինոյում գնացել կրվել են եւ հիմա կառավարությունից տուն են պահանջում»։ Ես այդ ելույթը նորմալ չեմ կարողացել նայել վերջացնել միջև վերջ։ Այսինքն մարդը ի սկզբանե մոտենում է այն կանխավարկածով, որ Գյումրիում խումարբազներ են ապրում, պլանքյաշներ են ապրում այդ տնակներում եւ իրենց տունը վաճառել են, որպեսզի բավարարեն իրենց ինչ որ վատ կարիքները։ Ինչպես կարող է սրանից հետո
ինչ որ մի գյումրեցի այս սրան բան տա, ձայն տա։ Եվ ես նաև զարհուրած եմ, թե ինչպես եղավ, որ այդ կեղտոտ արտահայտություններից հետո մի գյումրեցի չելավ ազգային ժողովում, ասես Փաշինյան, ինչ ես խոսում։ Ինչի մասին ես խոսում։ Այդ բուկլետը ձեռքը վերցներ, եւ այս հարցադրումները իրեն աներ։ Ապշած եմ ուղղակի։ Շնորհակալ եմ պարոն Համբարձումյան հետաքրքիր մեկնաբանությունների համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք Շիրակի պետական համալսարանի դասախոս, քաղաքական գործիչ Արթուր Համբարձումյանի հետ։ Տեսություն։